Ինա Սավետիսյան, առաջին տպավորությունը գույներն են, որոնցից հյութեղ և խորը կարծես չի եղել երբեք։ Նկարիչ, որին իր ստեղծագործական ժառանգն է համարել Մարտիրոս Սարյանը։ Այս տարի Մինասը 85 տարեկան կդառնար։ Մինասի սիրելի սյուժեներից էր հայկական գյուղաշխարը, Հարազատ ջաջուրը, գյուղի բնակիչները։ Նա մի քանի կտավ ունի նվիրված մորը, որին բավական վաղ հասակում է կորցրել։ Մայրը սպասում է որդուն տան շեմին, իրական պատկեր, որ նա հաճախ էր տեսնում։ Նա նաև բազմաթիվ բնանկարների, դիմանկարների, նատյուրմորտների հեղինակ է։ Նա մակերեսային արվեստագետ չի։ Մնացածը երկրորդական է, վերացական է, ինքը թե կերպարային է, ժամանակակից է իր ժամանակաշրջանում, թե առ այսօր դասական է դարձել, թե վաղ դառնա։ Այդ բաները անշուշտ կան, բայց արվեստը նախ և առաջ պետք է լինի ճշմարիտ և խոր, այսինքն ոչ ձևական, ոչ մակերեսային, այն պիտի ունենա ասելիք, այդ դեպքում նա ժամանակի տարածության մեջ կհարատևի, կլինի միշտ հետաքրքիր։ Եվ եղել են միշտ էլ գույնով մտածող արվեստագետներ, բայց երեք րոպեից ավել չես կարող նայել հաճախ, որովհետև այդ խորությունը երբեք մեկ-մեկ չի բավարարում։ Մինաս, ես քեզնից մեծ եմ 50 տարով, ափսոս ինձ քիչ ժամանակ է մնացել, ուր էիր, մի քիչ շուտ գայիր, չմոռանաս արվեստը պայքար է սիրում, հիմա ես արդեն մենակ չեմ, Մարտիրոս Սարյան։ Մինասի և Մարտիրոս Սարյանի հարաբերությունները հատուկ էին։ Մինասը ծանոթացել է վարպետի արվեստին դեռ ուսանողական տարիներին և այն ուղեցույց է դարձել երիտասարդ նկարչի համար։ Երբ հայրս վերադարձավ Լենինգրադից և վարձում էր մի փոքրիկ տուն, որտեղ և նկարում էր, Սարյանը արդեն մեծահասակ էր, նրա համար դժվար էր գալ հասնել այդտեղը բարձրանալ աստիճաններով։ Եվ նա շատ խստորեն, այսինքն մեծ վարպետի բծախնդրությամբ սկսում է նայել աշխատանքներ, իկ որովհետև Մինաս չգիտեին, առաջի անգամ հայտնվեց Երևանում, դա առաջի անգամ էր, և շատ էին տարբերվում կտավները, և շատ հեղափոխական նաև բան կար այդ գործերում, և Սարյանը պահանջում է ցույց տալ ակադեմիական գծանկարներ, որպեսզի ևս մեկ անգամ համոզվի, որ Մինասը այդ դպրոցը անցել է, նա լուրջ արվեստագետ է, այսինքն նա հասել է դրան, ոչ թե պատահական բան է, և նայելուց հետո ասում է, որ այո, դու այսուհետ կարող ես անել ինչ որ կցանկանաս, և կարծում եմ Սարյանը դա հենց այնպես չասաց, որովհետև Սարյանի խոսքը շատ մեծ նշանակություն ուներ։ Հենց այդ խոսքի շնորհիվ էր, որ չնայած թելադրվող օֆիցիոս գեղագիտությանը և գոլեգաների թերահավատությանը, Մինասը ցուցադրվում էր և հնարավորություն ուներ աշխատելու իր նախընտրած ոճում։ 1972-ի հունվարի 1-ի լույս 2-ի գիշերը հրդեհ է բռնկվում նկարչի արվեստանոցում, այրվում են այնտեղ եղած մոտ 300 գործ, որոնցից 120-ը գեղանկար, այդ թվում Փարիզում կազմակերպվելիք անհատական ցուցահանդեսի համար հավաքված աշխատանքներ։ Դրանց մի մասը կարելի է տեսնել Հենրիկ Իգիթյանի կազմած պատկերագրքում, սակայն հարյուրավոր գծանկարներ և գունանկարներ այլևս ոչ ոք չի տեսնի։ Նման ողբերգությունը կարող է ընդմիշտ կոտրել ստեղծագործողին։ Երբ որ այդ չարաբաստիկ հրդեհը եղավ Մինասի արվեստանոցում և այրվեցին նրա այնտեղ գտնվող բոլոր ստեղծագործությունները, Սարյանը ուղարկեց Մինասին ներկերը իր, տուփով բավականի շատ ներկեր ֆրանսիական և վրցիններ գրությունով, որ դու պետք է աշխատես, միայն աշխատանքը կարող է քեզ փրկել և վերադարձնել դեպի կյանքելի հունի մեջ։ Եվ իսկապես դա շատ ոգևոր է հայերիկիս և նա միանգամից սթափվեց։ Հրդեհից հետո Մինասի նկարած առաջին կտավը սա է։ 2 տարի անց նա զոհվում է առեղծվածային ավտովթարի հետևանքով, որի մանրամասները մինչ օրս պարզված չեն։
Մինասի ստեղծագործությունների շարքում հատուկ տեղ են զբաղեցնում 20 որմնանկարները, որոնք նա ստեղծել է 1970-74 թվականները Երևանում, Գյումրիում, Վահրամաբերդում։ 1988-ի Սպիտակի երկրաշարժի պատճառով որմնանկարները վնասվել են, սակայն վերջին տարիներին դրանց մեծ մասը վերականգնվել է իտալացի բարձրակարգ մասնագետների կողմից։ Այժմ Մինասի երկու որմնանկարը կառավարության շենքում է գտնվում, երկուսը Ձվարտնոց օդանավակայանում և ևս երկուսը Գյումրիի քաղաքապետարանում, մնացած որմնանկարների վիճակը ևս վերահսկվում է։ Մինասն աշխատել է նաև իբրև դեկորատոր, մեկ տասնյակից ավելի բալետային ու թատերական ձևավորումներ ստեղծել, այդ թվում Ալեքսանդր Սպենդիարյանի «Ալմաստ» օպերայի և Արամ Խաչատրյանի «Գայանե» բալետի համար։ Վերջինիս դեկորը վերականգնվել է մի քանի տարի առաջ։ Ինձ թվում է, որ շատ կարևոր կլինի, որ ժամանակ առ ժամանակ հերթով էլի գոնե այսպես վերականգնվեն այդ ձևավորումները, որովհետև այսօր, որ մենք տեսնում ենք լուսանկարների վրա, դա իրադարձություն է եղել երևի, ովքեր գտնվել են դահլիճում, մի հեքիաթային աշխարհում են գտնվել, նման բան երևի այսօր չկա։ Եվ շատ ափսոս, որ մեր մշակույթը այսօր զրկված է այդ հարստությունից։ 1982-ից Ջաջուրում, Նկարչի հայրենի գյուղում, գործում է Մինաս Ավետիսյանի թանգարանը, սակայն նրա ժառանգությունը սփռված է աշխարհով մեկ։ Բացի Հայաստանի ազգային պատկերասրահից, ժամանակակից արվեստի թանգարանից, ռուսաստանյան թանգարաններից և ընտանիքի հավաքածուից, Մինասի կտավները կան աշխարհի տարբեր ծայրերում մասնավոր հավաքածուներում։ Ժառանգության պահպանման և հանրահռչակման գործով զբաղվում է 1995-ին ստեղծված Մինաս Ավետիսյան հիմնադրամը, որը նախագահում է նկարչի ավագ որդին Արմանը։ Մինաս Ավետիսյանի ընտանիքը հույս ունի, որ մի օր նկարիչն իր թանգարանը կունենա նաև Երևանում և հավատում, որ հնարավոր կլինի հավաքել մեկ վայրում նրա կտավները, գծանկարներ և նույնիսկ որոշ որմնանկարներ։ Մարիա Հովսեփյան, Ազատ Գևորգյան, Սիվիլնետ։